Հենո մենք քեզ հետ ենք, երկու օր առաջ համացանցում չեմ ծախվում օգտատերը, բոլորին կոչեր արել ի պաշտպանություն Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի կիսապաշտպան Էրիխ Մխիթարյանի այսօր հավաքվել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի շենքի մոտ։ Նախատեսված ժամին ֆեդերացիայի շենքի մոտ միայն մի խումբ լրագրողներ էին ու ոստիկանության աշխատակիցներ։ Քիչ առվում հավաքված մի քանի երիտասարդ վստահեցրին, որ իրենք ակցիայի հետ կապ չունեն, հավաքվել են ծնունդ գնալու նպատակով։ Իսկ նախատեսված միջոցառմանը որքանով էր տեղեկացված ֆուտբոլի ֆեդերացիան, լրատվության բաժնի պետ Տիգրան Իսրայելյանը թեև պաշտոն է պարտավոր էր պատասխանել լրագրողների հարցերին, սակայն հրաժարվեց մեկնաբանություններից։ Որքանով է իրականությանը համապատասխանում այն լուրերը, թե ի պաշտպանություն Հերիխ Մխիթարյանի ակցիան չկայացավ Ռուբեն Հայրապետյանի սպառնալիքների արդյունքում։ Ժողովուրդ ջան, մի անգամ էլ ասում, ես նման հարցը չեմ պատասխանում։ Որ հարցը ուրավացում, ես կպատասխանեմ, բայց ոչ այլ։ Բողոքի ակցիա հրավիրող օգտատիրոջը Facebook-ում արձագանքել էր ավելի քան 700 մարդ։ Եկել եմ ու մասնակից չկա, զարմացան եք ես չգիտեմ։ Ըստ մամուլի հրապարակումների անգլիական Լիվերպուլը ցանկացել է Հերիխ Մխիթարյանին տեղափոխել իր թիմ և Դոնեցկի Շախտյորի հետ, որտեղ այս պահին խաղում է ֆուտբոլիստը, համաձայնեցրել էր նրա տրանսֆերը առաջարկելով 20 միլիոն ֆունտ ստերլինգ։ Շրջանառվող լուրերի համաձայն Ռուբեն Հայրապետյանը դեմ էր այս գործարքին։ Ֆեդերացիան իր տոկոսներն ա ուզում, բայց այդ նորմալ չի իմ կարծիքով էլի, որովհետև ինչ կապ ունի ֆեդերացիան։ Ֆեդերացիան ընդհակառակ դիշագրգռված լինի, որ իր հավաքականի խաղացողը տեղափոխվի ավելի լավ թիմ։ Նարինե Երիցյան, IPF-ը